Ավագ ուրբաթ հայոց բոլոր եկեղեցիներում յիշատակուեց Տիրոջ խաչելութիւնն ու մահը։ Վերջին ընթրիքից հետո Գեթսեմանիի պարտէզում հռոմեացի զինուորները ձերբակալում են Յիսուսին։ Նրան ծաղրում են, չարչարում, դատապարտելով խաչի վրա մահուան։ Յիսուսի խաչելութեամբ ու մահուամբ իրականանում են հին կտակարանային բոլոր մարգարէութիւնները Մեսիայի գալստեան եւ փրկագործութեան վերաբերեալ։ Հոգեւորականները չորս աւետարաններից ընթերցում են Յիսուսի երկրային կեանքի վերջին ժամերը նկարագրող դրուագները։ Պետրոսի մօտ տարուելը, Գողգոթայի վրայ խաչուելը, հոգին աւանդելը եւ դրան յաջորդած նշանները՝ արեւի խաւարումը, տաճարի վարագոյրի պատռուելը։ Եւ համարեա կեսօր էր, եւ խաւար եղաւ ամբողջ երկրի վրայ մինչեւ ժամը 3-ը, արեգակը խաւարեց, եւ տաճարի վարագոյրը մէջտեղից պատռուեց, եւ Յիսուս բարձրաձայն աղաղակեց եւ ասաց. «Հայր, քո ձեռքն եմ աւանդում իմ հոգին»։ Երբ այս ասաց, հոգին աւանդեց։ Տերը խաչվեց մեր պատճառով, մեր մեղքերի համար, եւ երևի այդ գիտակցումով պիտի ապրենք մեր հոգեւոր քրիստոնեական կյանքը, որ Աստված, ճշմարիտ եւ կատարյալ Աստված, մեզ պես կատարյալ մարդ դարձավ, առանց մեղքը ճանաչելու բնականաբար, եւ խաչվեց մեր պատճառով, բայց այդ ամեն ինչը տեղի ունեցավ մեզ համար։ Եւ այդ մարդեղացումից մինչեւ խաչելություն, այս ամբողջ ճանապարհը երևի պիտի Տիրոջ հետ անցնենք այս ընթացքում եւ հասնենք այդ հարության բաղձալի երազանքին, որ պիտի ընդամենը մեկ օրից երեկոյան լինի։ Քրիստոսի խաչելության օրը տխրության օր է բոլոր քրիստոնյաների համար։ Ավագ ուրբաթ օրը Սուրբ Պատարագ չի մատուցվում, որովհետև Քրիստոս ինքը պատարագվեց խաչի վրա։ Քրիստոս իր մարմնով մեր մեղքերը բարձրացրեց խաչափայտի վրա, ասում է Ավետարանիչը։ Ես իմ կյանքն եմ տալիս, որպեսզի վերստին այն առնեմ։ Այն ինձնից ոչ ոք չի վերցնի, այլ ես ինքս եմ այն տալիս, ասվում է Հովհաննէսի Ավետարանում։ Յուրահատուկ դրվագներ կան խաչի վրա Տիրոջ Սաղմոսը, Դավթի Սաղմոսներից, որ մարգարեական «Էլի, Էլի, լամա սաբաքթանի», խաչի վրա ասեց ամեն ինչ կատարված է։ Ամեն ակնթարթ յուրահատուկ է եւ ամեն ակնթարթ դիպում է մարդու հոգու նուրբ լարերին եւ բնականաբար ավելի, չգիտեմ, զորացնում է, այդ ապրումները մարդուն ավելի ուժեղացնում են, զորացնում են։ Սարսափելի տեսիլն՝ արեգակը խավարեցավ։ Եկեղեցում հնչող շարականն իր մեջ խտացնում է ողջ տիեզերքի սարսուռը Արարչի խաչելության պահին։ Ապա երգվում է «Խաչի քո Քրիստոս» շարականը, որը խաչի զորության եւ կենարար ուժի փառաբանությունն է։